Սիրելի հայրենակիցներ, գտնվում եմ Արաբկիր վարչական շրջանում այս պահին եւ ուզում եմ ձեզ ցույց տալ ՔՊԻ խաղաթուղթը դարձած հերթական խաղահրապարակը, այս անգամ Արաբկիր վարչական շրջանում Հովսեփ Էմին 46 բազմաբնակարան շենքի բակում։ Սա խաղահրապարակ է, որը նախատեսված է քաղաքացիների ազատ հանգիստը, ժամանցը ապահովելու եւ երեխաների ազատ ժամանակը անցկացնելու համար։ Արձանագրում ենք, որ Արաբկիր վարչական շրջանի վարչակազմը ընդհանրապես չի հետաքրքրվում եւ չի հետևում իրադարձություններին։ Երեխաներին թողել է այս աղբավայր դարձած վայրում փորձեն անվտանգ երևի խաղալ, որպեսզի հնարավորինս քիչ վտանգների հանդիպեն, եւ բնակիչները ահազանգում են, որ այստեղ աղբահանություն էլ չի կատարվում, իրենք իրենց ուժերով կարողանում են երբեմն մաքրել, որպեսզի երեխաները գոնե մաքուր միջավայրում խաղան։ Արձանագրենք, որ խաղասարքերն էլ ժամանակակից չեն։ Սրանք նախկին իշխանությունների օրոք տեղադրվածներն են, ինչ որ կա, այդպես էլ մնացել է, եւ այսօր գործող ղեկավարությունը ՔՊԻ-ական Արաբկիր վարչական շրջանում լրիվ բարձի թողի վիճակում է թողել բազում խաղահրապարակներ, ի թիվս նաև այս խաղահրապարակի։ Հիշեցնում եմ հասցեն՝ Հովսեփ Էմին 46 բազմաբնակարան շենքի բակն է, եւ այստեղ մի քանի բազմաբնակարան շենքերի երեխաներ են խաղում իրենց ժամանակը անցկացնելով։ Հուսանք, որ բնակիչների ահազանգը կունենա իր արձագանքը եւ Արաբկիր վարչական շրջանի ղեկավարությունը կհետաքրքրվի այս լքված խաղահրապարակը հավուր պատշաճին կարգի բերելու համար։ Մայր Հայաստանը ուշադրությամբ հետևում է մեր քաղաքացիների իրավունքների ոտնահարմանը քաղաքային խնդիրների առմամբ եւ նաեւ համապետական խնդիրների հաշվի առնելով, այնպես որ եղեք ուշադիր եւ պաշտպանենք մեր իրավունքները, սիրելի քաղաքացիներ։